Ստեփանակ գնալիս օրն էր, երբ Ստեփանակերտից ճանապարհվեցինք դեպի Զորամաս Մարտունի 3, ավտոյի մեջ ասում խոսում խնդրում էինք, շատ ուրախ տրամադրություններով եթում էինք, այդտեղ էլ ասեցի, սա եթում ենք ու պատերազմն սկսվում, այդպես էլ է ավելի, գնացինք մի տարի 8 ամիս հետո սկսվեց պատերազմը. Չար կատակը ամիսներ անց իրականություն պիտի դառնար։ Հանկարծակի սկիզբ առած պատերազմում Տիգրան Գրիգորյանը 19-ամյա ժամկետային սերժանտ էր, դիպուկահարների ջոկի հրամանատար։ Որ արդեն սկսեցին ռամբակոծը Զորամասը, այդ ժամանակ դենց հասկացանք, որ կռիվը սկսվել է։ Մեր գողի վերևում վարում էր հակառակորդի բեսպիլոտնիկները ուժը։ Զորամասի հոպը ոչնչացեց այդ երկու բեսպիլոտնիկները և մենք շարժվեցինք առաջ դեպի դիրքեր։ Դիրքեր տանող ճանապարհը լի էր խոչընդոտներով։ Ավտոշարասյունը թշնամու նշանառության տակ էր, ճանապարհը մշտապես ռմբակոծվում էր։ Ողջ առողջ, կազմ ու պատրաստ տեղ հասան։ Պայքարը առաջնագծում շատ թեժ էր։ Մենք գտնվում ենք Մարտունի 3-ում, մեր ուղություններ Աղդամի մոտակայքից դեպի Մարզլու այդ հատվածները, գյուղարանքները, հին մեր դիրքերը, որտեղ որ մենք հիմնականում մնում էինք այդ հատվածներ, բայց պատերազմի բերումով մենք նաև ապահովել ենք Մարտունու 2-ի պոստերից, որովհետև այդտեղ այնպիսի վիճակ է, որ եթե դի մենք չապահովեինք, Մարտունի քաղաքը չէր պաշտպանվի։ Տիգրանն ու իր ծառայակից ընկերները փոքր խմբերով պատերազմի ամենաթեժ պահերին հատուկ մարտական առաջադրանք էին կատարում։ Հոկտեմբերի 6-ն էր, գիշերը ժամը 5-ի կողմերը հրաման ստացանք, որ պիտի կարտավենք դիվերսիոն հարձակում, գրավենք հակառակորդի դիրքերը։ Հոկտեմբերի 7-ին առավոտ լուսաբաց ժամը 7-ի հատվածներում կատարեցի գործողությունները գերազանց ավարտի հասցերինք։ Այդ ժամանակ Ջաբրայելի մարտերն էին թեժ պայքարի մեջ, մենք այստեղից նրանց ուշադրությունը գրավեցինք, որպեսզի իրենք կարողանան Ջաբրայել գործողությունների գնալ։ Հակառակորդի դիրքերը գրավելու թշնամու մեծաքանակ կենթանի ուժ, զենք, զինամթերք ու սպառազինություն ոչնչացնելու համար ողջ անձնակազմի անդամները պարգևատրվեցին մարտական ծառայություն մեդալներով։ Արդեն երբ հասնում էին Մարտունու մոտերը, մեզ այդտեղից նորից հրաման եկավ, որ պիտի գնանք Մարտունի քաղաքի մոտակայքում դիրքավորվենք, դիրքերը ամրապնդենք։ Այս Զորամասից ընտրվեց 2 խումբ, միավորվեց իրար և մոտ 22-23 հոգով շարժվեցինք դեպի Մարտունու ուղությունով։ Այնտեղ մեզ տարան, դիմավորեցին, դիրքավորեցին, երբ արդեն դիրքերում էինք, մեր վերևում հակառակորդի դիրքներ, մենք նույն խրամատի մեջ էինք, խրամատի մի թևում մենք էինք, մյուս թևում հակառակորդներ, երբ արդեն լույսը բացվեց, նրանք սկսեցին ռմբակոծել մեր ուղությունով, իրենց խոշոր տակային զենքերով օգտագործել մեր ուղությունով։ Մենք մտանք մարտերի մեջ, նույն խրամատի մեջ։ 2 մարտերից հետո նույն դիրքերում հակառակորդը սկսեց ռմբակոծել բեսպիլոտիկներով խրամատի մեջ, ցավոք սրտի այդտեղ ունեցանք զոհ վիրավորներ, ժամկետային զինծառայողներ էին, նրանք չէին դադարում, որպեսզի մենք կարողանանք մեր զոհ ու վիրավորները հանենք և օգնություն ցույց տանք, անընդհատ ռմբակոծում էին դիրքը։ Առջևում 2 վիրավոր կար, զինվոր ու սպա։ Սպան անտեսելով իր վիրավոր լինելու փաստը, մնացել էր զինվորի կողքին։ 19-ամյա Տիգրանը միայնակ շարժվեց առաջ, դուրս հանելու վիրավորներին։ Մի հատ ավտոկարն էր, բայց չէր աշխատում։ Դենց մեր աֆիցերների մեկի ավտոներ, ազնական այդ վաղ բանակի ավտոներով շարժ չէինք անում մենք մեր ավտոներով։
որպեսի չարամբա կոցվեր։ Հետո տենց այդ մեր սպան եկավ, վիավորին տրեց ավտոն, ինքիչ առաջ գնալ զոհին էլ էի հանել ճանապարը, որտեղ որ ավտոին էր, զոհին էլ դրեցին մեջը ու գնացին չաշխատող ավտոյով, խոտի չեր են գրում, տենց սարը գլորվելով իջան, խոտ տվեց մի ձև, գնաց, տարավ հասցրեց հոսպիտալ։ Հերթական մարտական գործողությունների ընթացքում, երբ պաշտպանում էինք Մարտունի քաղաքը, հակառակորդը հարձակվեց մեր վրա տանկերով, զինտեխնիկայով ու մի քանի հատով թեժ մարտեր էին ընթանում, ես և իմ հրամանատարս Ասորյան Սասունը որոշեցինք, որ պիտի գնանք մեր գումարտակին օգնության, մեր դիրքը ուրիշ դիրք էր։ Եվ մեր հետ եկավ Հարյան Էրիկը, էլիտի պուկահարա, մեր պայմանակրայինից, երեք հոգով գնացինք առաջ, որպեսզի կայնեցնենք հակառակորդի տանկերը, ճանապարհին խոչընդոտներ առաջացավ և մարտի բռնկվեցինք հակառակորդի հետ, ճակատի, գումարտակը ունեցավ զոհեր, վիավորներ, վիավորվեց մեր կամբատը, զամկամբատը, գումարտակի, և Գարիկը եկավ, որպեսզի նրան հանի։ Գարիկին, ով օգնության էր եկել ամենակարևոր պահին, մենք արդեն ծանոթ ենք մեր նախորդ հաղորդումներից։ Դիրքի տեղը Գարիկին ցույց տվինք և ընկանք առաջ, մենք մեր գործերով, Գարիկը իր գործերով գնաց և հասավ մեր սպային, օգնություն ցուցաբերեց առաջին, մենակ էր։ Կողը մենք մարտեր էինք տալի, ինքը օգնում էր, ցուցաբերում էր առաջի բուժողություն և մենակ հանեց մի կեպ, ում ճանապարհվեց, որպեսզի հասցնի հոսպիտալ, որովհետև վիճակը իրոք շատ ծանր էր։ Ճանապարհին հակառակորդի տանկը հելավ, այդտեղ Գարիկը իր մեքենայով հարվածեց տանկին մի փոքր և ճանապարհվեց առաջ։ Հետո մարտերի ժամանակ խփվեց հակառակորդի երկու տանկը, մեկը մնաց չխփված, վերցրեցինք այդտեղ մարտերը, մենք հաղթեցինք, դիրքերը նորից ամրապնդեցինք, իսկ տեխնիկան մնաց մեզ։ Արդեն մարտերը, որ թեժանում էր, մեզի օգնություն չէր գալիս, որպեսզի ամրացնեինք խրամատը, տենց գնացինք առաջ, մնացինք էտել խրամատի մեջ, բայց մի քիչ առաջ գնացինք նորից։ Գիշերվա 4-5-ի կողմերը հակառակորդը շրջանցել է մեր դիրքերը Սարի մյուս կողմով և մտել Մարտունի երկու զորամաս։ Այդտեղ մենք հայտնվեցինք զասադի մեջ, մեր սպաները կողմնորոշվեցին տեղանքը և զորքը հանեցինք դաշտերի միջով անտառների և եկանք հասանք մեզ հրահանգված դիրքերը։ Այդտեղ ընթանում էին թեժ մարտեր ուժը, մի երկու օր անց գրոհ էին ուզում անել Մարտունի քաղաքի վրա, տենց պահում էինք այդ դիրքերը, պահեցինք, նաև պահվում էր այդ ժամանակ մեր զորամասի Մարտունի երեքի ողջ մարտական դիրքերը, այդպիսի դիրք չկար, որ հազնված լինի, գրաված կարող է լիներ, բայց հազնված չկար։ Երբ ուժը Սամալոտը եկավ, նոյեմբերի 8-ն էր, ռմբակոծեց, մեր զորամասից մի սպա հայտնվեց ավազի տակ, մյուսներ ահավոր վիճակ էր, գիտեմ, հետո ստորագրվեց այդ փաստաթուղթը, որ մարտերը ուժը կայնած է, կրակոցներ չկան։ Ուսը, որ բացվեց, մենք դեռ մեր դիրքերում էինք։ Նոյեմբերի 9-ին պատերազմը Տիգրանի համար չավարտվեց։ Բոլոր զինվորների պես մեր զրուցակիցն էլ իր զորացրվելու օրվան երկար էր սպասել։ Եվ ահա եկավ այդ օրը, բայց զգացողությունները սպասվածի նման չէին։
վերադարձա, բայց վերադառնալու տեղ չունեի։ Ամբողջ ճանապարհին sense մտածում էի, բա հիմա ու պիտի գնամ։ Չկա Շուշին, հնարավորություն չկա տուն գնալու։ Տենց եկա հասա Ստեփանակերտ, մինչ օրս էլ հնարավորություն չկա վերադառնալու մեր տները։ Իմ ընտանիքը այսօր գտնվում է Ստեփանակերտում։ Որոշեցի տենց ամուսնանամ եւ երկրից հեռանամ ու կատարեցի։ Երբ գնացի այնտեղ, ուրիշ քաղաք, ուրիշ տեղ, ուրիշ մարդիկ, մի քիչ անսովոր էր, կանչում էր, սենց չէի կարող մնալ։ Նույնիսկ որոշեցի, որպեսի վերադառնամ հայրենիք եւ մտնեմ իմ մասնագիտությունը շարունակեմ իմ հայրենիքը պաշտպանելու համար։ Ասում են, հայրենիքի կարոտը ամենաուժեղներից է, հայրենիքի կանչը եւս։ Տիգրանը դրանում համոզվեց սեփական օրինակով։ Այդ դեպքում ինչպես պետք է վարվել, թերևս միայն քայլ առ քայլ կառուցելով ուժեղ ու ապահով հայրենիք։ Ուժեղ հայրենիք ունենալու համար բոլոր երիտասարդներին կոշկանեմ, որպեսզի հիշեմ մի նշանաբան, որ մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում։ Մենք ենք այդ հայերը, մենք պիտի պահենք ու պաշտպանենք մեր սահմանները։ Թող բոլորը միավորվեն եւ մտածեն այդ ուղղությամբ, ոչ թե ինչ ա կատարում քաղաքականությունը, մեր քաղաքականությունը մեր հողերում է, մեր սահմանը այստեղ է, պետք է այստեղից սկսենք, նոր անցնենք հետեւ։